Կիրակ նորյա բազմա ազարանոց պատարակը Եգիպտոսում ավարտվել է հրդեհով և զոհերով, գիզայի եկեղեցում հրդեի պատճարով 41 մարդ է մահացել, մեծ մասը երեխա։ Եկեղեցին նեղլիկ փողոցի վրա է, չունի էվակուացիոն երկ, ահա ինչու մարդիկ չեն կարողացել արագ դուրս գալ այրվող տարածքից։ Մենք փորձում էինք ճեղքել ծուխը կամ էլ բարձրանալ ու վերևից դուրս հանել երեխաներին, բայց օգնություն էր պետք, երկար տևեց, մինչև հրշեջների առաջին խումբը հասավ դեպքի վայր։ Հրդեհը փակել է եկեղեցու մուտքը և փրկություն փնտրող մարդկանց միջև հրմշտոց է սկսվել։ Նախնական վարկածով հրդեհի պատճառ են դարձել անսարք էլեկտրալարերը։ Հոսանք չկար և հետո երբ տվեցին, մի անգամից պայթյուն եղավ, մարդկանց զգալի մասը եկեղեցու ներսում ծխահարվել է։ Երկրի կառավարությունը տուժածների ընտանիքներին փոխհատուցում կտրամադրի, քրեական հետաքննությունն արդեն սկսված է։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։